27-ին Հանրապետության տնտեսական քաղաքականության պատասխանատուների հետ խորհրդակցության ժամանակ վերահաստատեց այն համոզմունքը, որ մեր դիրքորոշումը մերժել ձեզ հետ երկխոսությունը եղել է ճիշտ ու այն հանդիսացավ պատճառ, որ մենք չհեռացանք Բաղրամյան պողոտայից։ Ձերիս խոսքերից պարզ դարձավ, որ էներգետիկ համակարգում կուտակված խնդրի վերաբերյալ տեղյակ եք եղել նախապես։ Այս ՊԲ կողմից հրապարակված տարեկան հաշվետվությունից երևում է, որ սկսված 2012 թվականից այդ ընկերությունը 2011-ի համեմատ առնվազն 3 անգամ ավելացրել է իր ընթացիկ ծախսերը և արդեն 3 տարի իր ֆինանսական հաշվետվություններում խոշոր վնասներ է ցույց տալիս։ Դուք իրավացի եք, այդ հարցը առնչվում է շահութաբերի վճարման խնդրի հետ, և դեռևս 2013 թվականին պետությունը պարտավոր է եղել դրան արձագանքել։ Ընդ որում համաձայն ՀՀ քրեական օրենսգրքի 205 հոդվածի արդեն այդ պահին առկայեն քրեական գործ հարուցելու հիմքեր հարակից չարամտորեն խուսափելու կասկածանքով։ Ernest & Young միջազգային աուդիտորական ընկերությունը 2014 թվականի փետրվարին եզրափակեց, որ հեծ ՓԲ գտնվում է սնակության եզրին։ Ձեր ելույթում հաստատեցիք, որ կառավարությունը տեղյակ եղել այդ մասին և աշխատանք է տարել ընկերության սեփականատիրոջը փոխելու ուղղությամբ։ Այնինչ այդ ժամանակ արդեն արգային բոլոր պայմանները օրենքով սահմանված կարգով ընկերությունը ճանաչել սնանք, նշանակել արտաքին կառավարում և մշակել ընկերության ֆինանսական առողջացման ծրագիր։ Ընդ որում այդ պահին ի հայտ եկան նաև ՀՀ քրեական օրենսգրքի 193 հոդվածի համաձայն կախամտածված սնակության կասկածանքով քրեական գործ հարուցելու հիմքեր։ Օրենքով սահմանված գործառույթների փոխարեն պետությունը որոշեց սնանք ընկերության պահպանման բեռը դնել հարության ուսերին սակագների բարձրացման միջոցով։ Մենք բոլորս տեսանք, որ հեծ ՓԲ 2015 թվականին ներկայացրած սակագնի բարձրացման ի սկզբանե կեղծ հայտ, որի ամբողջապես բավարարման դեպքում սպառողներին կպատճառվեին խոշոր վնասներ։ Համաձայն ՀՀ քրեական օրենսգրքի 212-րդ հոդվածի սպառողների խաբելու փորձը նույնպես հանդիսանում է քրեորեն պատժելի արար, բայց պետությունը կրկին անգործություն ցուցաբերեց։ Այս ամենի փոխարեն հունիսի 23-ի առավոտյան պետությունը հարուցեց քրեական գործ այն խաղ ցուցարարների դեմ, ովքեր պահանջում էին երկրում հաստատել կարգ ու կանոն։ Եթե իսկապես ազնիվ ցանկություն ունեք մեզ հետ խոսելու, ապա դա կարող եք անել հունիսի 19-22-ը ընկած ժամանակահատվածում, կամ այն ժամանակ, երբ մեզ ապօրինի բերման ենթարկեցին ոստիկանություն խուլիգանություն կատարելու կասկածանքով։ Այդ պահին մենք բոլորս ձեր պատաններն ենք և ոչինչ չէր խանգարում ուժի միջոցով մեզ բերման ենթարկել նաև Բաղրամյան 26 ձեր առաջարկը լսելու համար։ Ինչ վերաբերում է խնդիրը կարգավորել ձեր առած առաջարկին, ապա մենք ափսոսում ենք, որ չլուսաբանվեց այդ առաջարկի վերաբերյալ Հանրապետության տնտեսական ոլորտի պատասխանատուների արձագանքը։ Հետաքրքիր կլիներ տեսնել այն բարձրաստիճան պաշտոնյաներին, ովքեր համաձայնեցին կրճատել ՀՀ պետական բյուջեում երկրի պաշտպանության համար սահմանված ծախսերը և ուղղել այդ գումարը սնակության եզրին գտնվող մասնավոր ընկերությանը։ Ովքեր են այն մարդիկ, որ պատրաստ են կրճատել հայկական բանակին հասնող միջոցները BB-ի Lexus-ները ֆինանսավորելու համար։ Ինչ վերաբերում է ձեր առաջարկի մյուս կետին, պատվիրել մասնավոր խորհրդատվական ընկերության այն գործառույթը, որը օրենքով տրված է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, ապա ամբողջ հանրությունը իսկույն հասկացավ, որ այդ ձևական քայլը չի ստեղծում ոչ մի իրավական հետևանք սպառողների ու հեծ ՓԲ-ի համար։ Ինչ վերաբերվում է այս ամենի հետ մեկտեղ ձեր ելույթում կար մի միտք, որ անվիճելի է, դեպի ժողովրդավարություն տանող ուղուն մեր երկիրն այլընտրանք չունի։ Խնդիրն այն է, որ անձամբ դուք և ձեր ղեկավարած կուսակցությունն եք հանդիսանում այսօր այդ ուղին արգելափակող գլխավոր պատնեշը։ Մեր երկրում ոչ թե էներգետիկ համակարգն է ախտահարված հիվանդությամբ, այլ ձեր կուսակցությունը, որը մի կողմից այսօր իր ձեռքում պահում է ամբողջ գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունը, մյուս կողմից հովանավորում է հանցագործների անպատժելիությունը և օգտագործում պետության ուժը ազնիվ քաղաքացիների դեմ։ Մենք զիջեցինք ոստիկանության ճշմարտությունը հուլիսի 6-ին միայն այն պատճառով,
որ հիմա առաջնային խնդիր ենք համարում մաքրել մեր շարքերը հատուկ ծառայությունների կողմից ներդրված մարդկանցից։ Բաղրամյան պողոտայում նստածույցը բոլորի համար բաց հարթակ էր, և մենք տեսանք, թե ինչպես բազմաթիվ փորձեր արվեցին տարածել ձեր ազդեցությունը ցուցարարների վրա։ Մենք շարունակելու ենք քաղաքացիական անհանգստությունը այնքան ժամանակ, մինչև որ հատուկ ծառայությունները կարգավորող հանձնաժողովը չեղյալ ճանաչի սակակների բարձրացման մասին իր ընդունած որոշումը իրավական ակտերի մասին օրենքի 75-րդ հոդվածի դրության համաձայն, դրույթների համաձայն։ Հակառակ դեպքում, եթե հատուկ ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մինչև օգոստոսի 1-ը չընդունի այդ որոշումը, մենք շարունակենք քաղաքացիական անհանգստությունը այնքան ժամանակ, մինչև պետությունը չհարուցի քրեական գործեր էներգետիկ ոլորտը փլուզման եզրին հասրած բոլոր պաշտոնների դեմ։ Մենք անելու ենք դա 3 փուլով։ Առաջին փուլում բաժանելու ենք բոլոր քաղաքացիներին թռուցիկներ։ Հայաստանում ապրում է մոտ 600,000 ընտանիք, որոնք բնակվում են 40-ից ավել քաղաքներում և մոտ 800 գյուղերում, գյուղական համայնքներում։ Մենք հասնելու ենք մեր թռուցիկները արձերն յուրաքանչյուր ընտանիքի։ Այդ թռուցիկներով բացատրելու ենք բոլորին, որ իրավաչափ է և հիմնավորված մեր պահանջները, չեղյալ ճանաչել սակագնի բարձրացման որոշումը և սուտ են մնացած բոլոր փաստարկները, որ հնչում են դրա և մեր շարժման դեմ։ Մենք բացատրելու ենք մարդկանց քաղաքացիական անհանգստության պայքարի ձևերը և հորդորելու ենք իրականացնել մարդաշատ քաղաքավարտներ Հայաստանի ողջ տարածքում։ Երկրորդ փուլում մենք 5 օրով արգելափակելու ենք Երևանի մյուս քաղաքների գլխավոր փողոցները։ Այդ ժամանակ բոլորին պարզ կդառնա, որ ոստիկանությունը անզոր է բիրտ ուշ կիրառել քաղաքացիների քաղաքավարտների դեմ։ Երրորդ փուլում մենք կրկին կբաժանենք թռուցիկներ և կբացատրենք բոլորին, թե ինչու է անհրաժեշտ համակարգված եղանակով հրաժարվել վճարել կոմունալ, նաև հեռախոսակապի վարձերը այնքան ժամանակ, մինչև որ չբավարարեն ժողովրդի պահանջները։ Մենք գործողություններով կստեղծենք երկրում այնպիսի իրավիճակ, որ հովանավորները և օժանդակողները չեն փրկի ձեր գլխավորած ռեժիմը և ստիպված կլինեք վերադարձնել իշխանությունը ժողովրդին։ Երկրորդ կետի հետ կապված հարցեր կան, այսինքն գլխավոր փողոցները պատրաստում ենք Հանրապետության քաղաքների։ Երկրորդ կետը առանցին կետ չէ, դա մենք տեղեկացնենք, ասացի, որ առաջին փուլով մենք տեղեկացնելու ենք Հայաստանի Հանրապետության բոլոր ընտանիքներին, և երկրորդ փուլը կհետևի առաջին փուլը իրականացնելուց հետո։ Ժամկետներ կան։ Ժամկետներ առայժմս չկա, բայց մենք այսօրվանից մենք սկսում ենք մեր հայտարարած վճռական նոր փուլը։ Այսինքն առաջին փուլը գնալու եք մարզեր, այո, 100-ից պակաս հավաքա, մեր նպատակը Մելիք Ադամյան փողոցում հանձնել նամակը, հանձնելու ենք մայթերով, բանը մարշրուտը Ծայատնովա Ազատության հրապարակ, Հյուսիսային փողոցա Հանրապետության հրապարակ, Մելիք Ադամյան փողոց, ՀՀԿ գրասենյակ, ՀՀԿ գրասենյակում լինելու է փոքր հավաք, որից հետո հորդորելու ենք, որ իրենք դուրս գան, նամակահանում ենք իրենց և դրանով ավարտելու։ Հասկացա։ Խնդրում եմ, հորդորում եմ, այթերով նորմալ ակուրատ եք գնում եք, մենք էլ ապահով ենք ձեր անվտանգությունը, կուղեկցենք ձեր հետ գնանք բոլոր հարցերով կարող եք դիմել ինձ։ Սեր Սարգսյան, հրատար, և փոխանցեք այս նամակի իրեն։
լավ դուք չէ։ Շատ լավ։ Եղա։ Հիմնական պահանջները եղել է այն, որ մենք ամսի 28-ից որ չենք համաձայնվել իջնենք օպերա, որովհետև մենք գտել ենք, որ ոչ մի պահանջ չի կատարվել եւ օպերայից մեզ ոստիկանությունը բերմանա ենթարկել, տեղյակեք, կազմեցինք նամակ մի խումբ քաղաքացիներին, որ մենք եթե դուք ուլտիմատումի կարգի չկատարեք այս պահանջները, մենք կդիմենք այլ քայլերի, որը նշված է, կփակենք Դավիթ Հասելասանասարյան փողոցը, կբաժանենք ամբողջ Հայաստանում թռուցիկներ, որը 600 000 ընտանիք կա ու կանենք դա։ Միջակայքում վստահաբար Բաղրամյան փողոցով չեն սահմանափակվելու քաղաքացիական անհնազանդության շահը։ Ոչ միայն Երևանում է փակվելու փողոցները, փակվելու է Հայաստանի ցանկացած մայրուղիներ եւ Հայաստանի ցանկացած քաղաքներում։ Իսկ ժամկետներ հա երբ են։ Ուրեմն ասես, մենք ժամկետ չենք դնում, ասեմ ինչու, որովհետեւ դա մեր մտածածին, մեր այսօր հայտարարություն կանենք մեր շարժման Ոտքի Հայաստան, դուք ամեն ինչը մանրամասիկ իմանաք։ Այսօր հայտարարություն։ Այսօր կանենք, այո։ Այսինքն հետագա քայլերի։ Այո, հետագա քայլերի, այո, ամեն ինչ նկան։ Շատ կարևոր է ով է դիմում եւ ում է դիմում։ Բնականաբար երկար այդ կնարկումներից հետո եկան եզրակացության, որ ՀՀԿ նախագահ դա Սերժ Սարգսյանի միակ ստատուսն է, իսկ ինքը ունի 3 ստատուս. ՀՀ նախագահ, գլխավոր հրամանատար եւ ՀՀԿ նախագահ, չհաշված իր հանրային այդ ստատուսները, խորհուրդների նախագահ է, ֆեդերացիաների նախագահ է եւ այլն։ Որոշեցին, որ միակ այսպես ասած լեգիտիմ ստատուսը, որով օժտված է այդ գործիչը, դա ՀՀԿ նախագահն է եւ բնականաբար ընտրվեց այդ դիմումի ձևը, նաեւ դրանով ընդգծվում է այն փաստը, որ այսօր Հայաստանում ըստ էության ապահովված չի իշխանությունների բաժանման եւ բալանսավորման սկզբունքը, ողջ իշխանությունը կուտակված է ՀՀԿ կուսակցության ԳՄ-ի ձեռքում, իրենք վերահսկում են գործադիր իշխանությունը, օրենսդիր իշխանությունը եւ դատական իշխանությունը։ Նրա մասին, որ դատական իշխանությունը իրենք վերահսկում են, մենք բոլորս տեսել ենք պետական մարմնի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը 13 թվականին, որը որ վկայում է, որ դատական համակարգը չի գործում, անկախ գտնվում է քաղաքական հսկողության տակ։ Այսինքն ամբողջ պետական իշխանությունը այսօր, ինչպես եւ բաց հայտարարեց այդ կուսակցության խոսնակը, ուտակվել է Մելիք Ադամյան փողոցի այս գրասենյակում ՀՀԿ ԳՄ մարմնում։ Բնականաբար, քանի որ հարցը էական է եւ ըստ էության վեճ է ծավալվում ՀՀ քաղաքացիների, այսինքն Հայաստանի Հանրապետության եւ ՀՀԿ կուսակցության միջեւ, որոշվեց, որ այդ ֆորմատը պիտի ընտրվի մի կողմից այն քաղաքացիներն են, եւ դա շատ կարեւոր է մեր կարծիքով նշված նամակում, որ ով 22-ին եւ 23-ին դեմ են եղել երկխոսության Սերժ Սարգսյանի հետ, եւ այն քաղաքացիներն են, ովքեր որ 28-ին չեն հեռացել Բաղրամյան փողոցից։ Այդ երկու հատկանիշը հստակ մատնանշում է դիրքորոշումը, քաղաքական դիրքորոշումը, որը որ կա, եւ հստակ նշում է ֆորմատը՝ քաղաքացիներ ընդդեմ ՀՀԿ։ Բանկացի, այսինքն դուք ասում եք, որ ՀՀԿ-ի նախագահի լիազորությունները թույլ են տալիս Սերժ Սարգսյանի լուծել ձեր բարձրացած հարցը։ Մենք ներկայացրել ենք մեր գործողությունների պլանը եւ ասել ենք ինչ ենք անելու առաջի փուլում, երկրորդ փուլում, երրորդ փուլում։ Առաջի փուլում ռուցիկներ ենք բաժանելու բոլոր քաղաքացիներին, բացադրելով այս իրավիճակը, ստեղծված իրավիճակը։ Դա շատ կարևոր հանգամանք է, որովհետև շարժման դեմ, պահանջի դեմ բավականին սուտ եւ սխալ տեղեկություններ են տարածվում, եւ իսկապես անհրաժեշտ է քաղաքացիների բացադրել իսկական իրական վիճակը։ Երկրորդ փուլում արգելափակվելու են 5 օրով փողոցներ։ Նպատակը այդ գործողության նույնպես նամակում նշված է, ցույց տալ ոստիկանության անզորությունը կիրառել ուշ քաղաքացիների նկատմամբ։ Եվ երրորդ փուլում, եթե մինչև այդ համաձայն օրենքի պահանջներին, իրավական ակտերի մասին օրենքի 75-րդ հոդվածի պահանջներին,
ՀՀԿՀ-ն մինչև այդ իր որոշումը չեղյալ չճանաչի օրենքով սահմանված կարգով, այն հիմքով, որ այդ որոշումը հնարավոր չի իրականացնել, այդ որոշումը կարգավորվող հարաբերությունները հնարավոր չի իրականացնել, ապա օգոստոսի 1-ից հետո նորից կշարունակվի քաղաքացիական անհանազանդությունը բրուցիկներ բաժանելու ձևով, դա էլ է քաղաքացիական անհանազանդության դրսևորման ձև, և քաղաքացիներին կոչ կարվի, կհորդորվի, որ իրենք չվճարեն կոմունալ վարձերը ներառյալ և հեռախոսակապի վարձերը։ Դրամաբանությունը ներեգություն հետևյալն է. Մենք կստեղծենք երկրում այնպիսի վիճակ, որ ռեժիմը ստիպված է լինելու հեռանալ։ Հարցի շուրջը, թե պետք է քաղաքականացնել ընդհանրապես այդ հարցը, թե ոչ, հիմա այս հայտարարությամբ եւ կոնկրետաշ շեշտադրման ձեռքն ապակա շարժումը քաղաքականացվում է, դուք մտավախություն չունեք, որ կարող եք հնադակվել այս հարցը։ Այդ բանավեճը մենք դողնում ենք նրանց, ովքեր որ հետաքրքրված են այդ բանավեճի մեջ, մենք հետաքրքրված չենք դրանում, մեզ համար պարզ են այն գործողությունները, որոնք անհրաժեշտ է անել, որպեսզի ժողովրդի կամքը և ժողովրդի իշխանությունը իրողություն դառնա մեր երկրում։